Ապրիլի 20-ին Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի հրավերով Հայաստան ժամանեց Անտիոքի եւ համայն արևելքի ասորի ուղղափառ եկեղեցու ընդհանրական պատրիարք Նորին Սրբություն Մոր Իգնատիուս Եփրեմ II-ը։ Մայր տաճարի ղողանջների ներքո Սուրբ Էջմիածնի միաբանությունը ամենայն հայոց կաթողիկոսին եւ համայն արևելքի ասորի ուղղափառ եկեղեցու ընդհանրական պատրիարքին թափորով առաջնորդեց Միածնաէջ մայր տաճար, որտեղ կատարվեց հրաշափառի արարողություն։ Տաճարում երկու հովվապետերը խոնարհվեցին եւ աղոթք հնչեցրին իջման Սուրբ Սեղանի առջեւ։ Միասնական աղոթքից հետո Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը Մայր Աթոռի միաբանության անունից ողջունեց եւ իր բարեմաղթանքները հղեց Նորին Սրբություն Մոր Իգնատիուս Եփրեմ II-ին։ Իր հերթին Եփրեմ II պատրիարքը գոհունակություն հայտնեց Հայաստան եւ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածին այցելելու առիթով եւ աղոթք վերառաքեց հայոց եկեղեցու պայծառության, հայ ժողովրդի բարօրության եւ տարածաշրջանում խաղաղության հաստատման համար։ Հրաշափառի արարողությունից հետո վեհարանում տեղի ունեցավ ամենայն հայոց կաթողիկոսի եւ համայն արևելքի ասորի ուղղափառ եկեղեցու ընդհանրական պատրիարքի առանձնազրույցը։ Հերմինե Հակոբյան, Գևորգ Ավագյան, Եկեղեցական կյանք։